Բարի լույս, առաջին ծրագիրը սկսում է իր աշխատանքը ATV ուղիղ եթերում եւ մենք շատ ուրախ ենք, որ այս առավոտ ողջունում ենք ձեզ։ Դե ինչպես միշտ մենք ենք Սուրենը, Սոնան եւ Ադրինեն։ Բարի լույս, շատ սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրը սկսում է իր ընթացքը, այսօր մենք ձեզ համար ինչպես միշտ պատրաստել ենք շատ հետաքրքիր եւ շատ հագեցած եթեր։ Դե իսկ այսօր արդեն նոյեմբերի 26-ն է, օրը չորեքշաբթի։ Այո, նոյեմբերի 26-ին ասենք, որ նշվում է տեղեկատվության համաշխարհային օրը, որը 1994-ից սկսած ամեն տարի անցկացվում է ինֆորմատիզացիայի միջազգային ակադեմիայի նախաձեռնությամբ։ Տեղեկատվության համաշխարհային օրը նշվում են աշխարհի շատ երկրներում։ Տեղեկատվությունը լայն իմաստով այն տեղեկություններն են, որոնք մարդիկ փոխանցում են մյուսներին բանավոր, գրավոր կամ որևէ այլ միջոցով։ Նաև տեղեկությունների փոխանցման կամ ստացման բուն գործընթացը։ Տեղեկատվությունը մարդկության կյանքում շատ կարևոր դեր է խաղում եւ այսօր արդեն համաշխարհային օրն է նշվում։ Բա։ Այո, եւ թեմային կանդրադառնանք նաեւ Տիկին Օֆիկը եւ Դավիթը էջում, այնպես որ շատ հետաքրքիր է լինելու։ Իսկ մեր հեռուստադիտողների շարքերում, ովքեր տոնում են այսօր իրենց ծննդյան տարեդարձը, սրտան շնորհավորում ենք եւ մաղթում ենք հրաշալի անակնկալներով լի օր։ Այո, նրանք, ովքեր իրենց ծնունդը պատրաստում են նաև երեկոյան անցկացնել սիրելիների ու ընկերների հետ միասին, ասեն, որ բրիզը կարող է լինել հետաքրքիր գունավորում ձեր գեղեցիկ ծնունդին, որովհետև բրիզը ռոզե փրփռուն գինին է, որը ներկայացնում է Իջևանի գինու գործարանը։ Միանշանակ երեկոյի հիանալի համադրությունն է։ Այո, եւ այն հրաշալի է նաեւ կանանց եւ աղջիկների համար, այնպես որ առավոտյան կարող եք նախընտրել եւ իհարկե բրիզի կողքին պետք է լինի համեղ ուտեստ։ Իսկ այդ հարցում մեզ օգնում է Ադրինեն։ Ողջունենք ու ծանոթանանք օրվա բաղադրատոմսին։ Ադրինե, բարի լույս։ Բարի լույս սիրելիներս, բարի ողջույն իմ թանկագին հեռուստադիտողին։ Սիրելիներս, միացեք մեզ, որպեսզի իմանաք օրվա բաղադրատոմսը։ Իսկ օրվա բաղադրատոմսը այն համեղության շարքից է, որը մի 2 օր առաջ պատրաստեցինք միասին։ Թթվի տարբերակ, շատ հետաքրքիր թթվի տարբերակ, որը գուցե դուք երբևէ չէիք տեսել կամ չեք փորձել, բայց վստահ եմ, որ գրի եք առել կամ կրկնողությունը նայել եք եւ իհարկե գրանցել եք ձեր ճաշացանկում։ Այսօր նմանատիպ մի թթվի տարբերակ եւս միասին կպատրաստենք, ինչ է անհրաժեշտ այդ թթուն պատրաստելու համար։ Այստեղ ունենք կարմիր կաղամբ, գազար, բազուկ, էլի բազուկ, բայց քերիչով անցկացված, այսինքն եւ կտրատած տարբերակն է մեզ անհրաժեշտ այսօր եւ քերիչով անցկացված։ Այստեղ ունենք արդեն կտրատված կանաչի մաղադանոս եւ նեխուրի տերևներ, ունենք կծու պղպեղ, ունենք սխտոր եւ բնականաբար մի քանի համեմունք։ Համեմունքներից օգտագործելու ենք աղ, օգտագործելու ենք սառնաշաքար, նաբատ, օգտագործելու ենք համեմի սերմ եւ սև չամանի սերմ։ Եվ իհարկե այս թթվի տեսականին պատրաստվում է քացախով։ Սրա մասին քիչ ավելի ուշ կխոսենք, խոսքս փոխանցեմ գործընկերներիս, իսկ դուք մնացեք մեզ հետ։ Այո, իհարկե, այս ամեն ինչը հաճելի համադրություն է ձմեռային օրերի, որովհետև թթուն, ինչպես գիտենք, շատ ակտուալ է հենց այս օրերին։ Եվ նաև հետևել առողջությանը ակտուալ է միշտ, սա ամենակարևորն է։ Այնպես որ հաճախ քայլեք, հատկապես սառը եղանակին, փորձեք շատ քայլել եւ բնականաբար արյան շրջանառությունը կարգավորել։ Իսկ եթե ունեք ժամանակ, իսկ ես վստահ եմ, որ ունեք, ապա անպայման այցելեք մարզասրահ։ Ակվատեկը այս դեպքում լայն տարածում ունի, որովհետև այնտեղ ամենամեծ ջրային գոտին է գտնվում եւ բնականաբար այնտեղ նաև մարզասարքերի եւ մարզվելու հիանալի մեծ տեսականի կա, որը հատուկ հենց նախատեսված է ձեզ համար։ Այո, եւ եթե ավելի մանրամասն Ակվատեկ համալիրը քաղաքի ամենաէներգետիկ, ամենաբազմակողմանի եւ սիրելի հանգստի վայրերից մեկն է։ Ակվատեկի ջրային գոտին ամենամեծ փակ ջրային գոտին է Հայաստանում։ Ֆիթնես եւ սպայի սիրահարների համար այստեղ գործում է բարձրակարգ ֆիթնես կենտրոն, ժամանակակից սարքավորումներով եւ պրոֆեսիոնալ մարզիչներով, խմբային 3 տասնյակ մարզումներով։ Ակվատեկ համալիրում յուրաքանչյուրը կգտնի իրեն հետաքրքրող եւ օգտակար զբաղմունք։ Ողջույն սիրելի հեռուստադիտողների, ես Քնարիկն եմ, իսկ մենք ATV առաջին ծրագրի եթերում ենք։ Ես Ակվատեկ սպորտային համալիրի խմբային մարզիչներից մեկն եմ։ Իսկ այսօրվա մեր թեման որովայնի ուղիղ եւ թեք մկաններն են։ Ես գիտեմ, որ դա շատ ցավոտ թեմա է ձեզ համար։ Սկսեցինք առաջին վարժությունը։ Սիրելի հեռուստադիտողներ, կսկսենք սովորական քրանչիսից։ Ձեռքերը դնում ենք ծոծրակին, դունչը բարձր, հայացքը առաստաղին, արտաշնչելով ձգվում ենք վերև, շնչելով իջնում ենք։
Սա մոտավորապես 32 հաշվից կարող եք սկսել։ Այնուհետև դանդաղ բարձրանում ենք, մարմինը 45 աստիճան, այսինքն մինչև վերջ չենք գալիս եւ իջնում ենք։ Արտաշնչելով բարձրանում ենք, շնչելով իջնում ենք։ Տեսեք, մինչև վերջ չենք իջնում, արտաշնչելով բարձրանում ենք, շնչելով իջնում ենք։ Այս վարժությունը մոտավորապես 16 հաշիվ կկատարեք։ Այնուհետև հաջորդ վարժությունը։ Դրեցինք։ Ձեռքերը ծոծրակին, ուսերը օդում, ձախ ոտքը ծալում ենք դեպի մեզ, աջ ոտքը, ոտնաթաթը դեպի մեզ, արտաշնչելով բարձրացնում ենք ոտքը եւ շնչելով իջեցնում ենք։ Ամեն ոտքը ամենակիչը սիրելի հեռուստադիտողներ կկատարեք 16 հաշիվ։ Նորից եմ կրկնում, ամեն ոտքը 16 հաշիվ։ Այնուհետև բացում փակում ենք, ուսը պոկված։ Նորից ամենակիչը, եթե սկսնակ եք, 16 հաշվից կարող եք սկսել։ Գալիս ենք առաջ, արդեն զուգահեռ։ Սա ևս ամենակիչը 16-ից կսկսեք։ Այնուհետև ձգվում ենք, այստեղ արդեն աշխատեցնում ենք որովայնի թեք մկանները։ Ահա, այնուհետև ծալեցինք, գալիս ենք, նստում ենք, ոտքերը պահում ենք օդում, նորից մարմինը 45 աստիճան եւ կողքից կողք։ Այստեղ նորից աշխատեցնում ենք որովայնի թեք մկանները։ Հաջորդ վարժությունը։ Ոտքերը խաչաձև։ Նորից ձեռքերը ծոծրակին, տեսեք, այստեղ եւ որովայնի ուղիղ եւ թեք մկանները պիտի աշխատեն։ Թեք, ուղիղ, թեք, ուղիղ, թեք։ Սիրելի հեռուստադիտողներ, ես ընտրել եմ շատ հեշտ վարժություններ, որպեսզի ձեզ բոլորիդ համար լինի հասանել։ Սա մինչև 100-120-ը կարող եք կատարել, մինչև կզգաք, որ արդեն մկանները սկսել են շատ ուժեղ այրվել, այնուհետև ոտքերը ուղղում ենք, ձեռքերը դնում ենք նստատեղի տակ, կարող եք ուսերը պոկել, կարող եք չպոկել, ոտքերը արտաշնչելով բարձրացնում ենք եւ շնչելով իջեցնում ենք։ Եվ տեսեք, կողքից կողք։ Ֆանտաստիկ վարժություններ են, սիրելի հեռուստադիտողներ։ Շաբաթական 3 անգամ մարզվեք, անընդհատ մարզվեք, դա շատ կարևոր է։ Մեր ինքնագնահատականի համար է կարևոր, մեր գեղեցիկ մարմնի, մեր առողջության եւ միշտ պիտի հիշենք, որ սիրողական սպորտի ժամանակ մեր օրգանիզմը արտադրում է մի շարք երջանկության հորմոններ, որոնք մեզ համար շատ կարևոր են։ Այսքանը, ցտեսություն։ Ահա առավոտյան մոտիվացիայի չափաբաժինը։ Նշեմ նաև, որ ակվատեկը դա ոչ միայն հանգիստ է, այլև էներգիա, առողջություն եւ նոր տպավորություններ մեկ վայրում։ Ակվատեք հանգստի եւ առողջության բոլոր հնչյունները մեկ համալիրում։ Դե իսկ այս պահին շատ կարճ դադար կլինի, հետո կվերադառնանք ու կշարունակենք եթերը։ Բարի լույս ևս մեկ անգամ շատ սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրը շարունակում է իր ընթացքը եւ ինչպես առավոտյան արդեն նշեցինք, նոյեմբերի 26-ին նշվում է տեղեկատվության համաշխարհային օրը։ Եվ այս առիթով Տիկին Օֆիկենստանը եւս տեղեկատվության մասին հետաքրքիր նյութ են պատրաստել, այնպես որ գնանք այնտեղ եւ տեսնենք, թե տղաները ինչ են առանձնացրել այսօր։ Զորուսիկ, նենց լավ անցավ, դու պարզապես չես պատկերացնի, գնացել էինք ընտանիքով մեր հարևան Դավիթի առիթը նշելու, պարեցինք, ուրախացանք, լավ ժամանակ անցկացրեցինք, դուրս եկանք, Հայ, ով էլ արշալույսը մնան իր ջահելություններ լսելի աղջին իշել, Ոյ, հաշիվով փակեց, դե լսի աղջի, ուրեմն ես իմ տղեն, հելավ իր փայլուն մտքերից փայլատակեց, թե բա, եկեք կիսվենք հաշիվը, ասում եմ այ տղա, դու գիժ ես,
ասենք թե մենք կիսվեցինք։ Այդ հորը տարիքից բարձր հաշիվը դու ո՞նց ես փակելու, բայց էլ թե մամա չգիտես։ Ասեցի լավ, աղջի, դες բանը Դիանաս էր, սալատիկներ էր պատվիրել։ Դե նրա մասին չեմ մտածում, աղջին թաքնված միլիոնատեր է։ Հա, նրան հերը փող աղարկում էր, խելոք հավաքում է։ Հա, աղջունոս, միրլեմ դրա ջանին։ Ոյ, աղջի Դավիթ, չի շատ համեստ է։ Հա, աղջի իսկի նորմալ բոշին բանից էլ չօգտվեց, միայն դեսերտներից։ Հա։ Հա, վերջում էլ աղջի մեր հաշիվը լրիվ փակեց, գիտես չէ։ Հա։ Վայ, ոնց թե աղջի ուզում ես Դավիթի հետ ծանոթացնես աղջկատ։ Ոյ, չէ աղջի, ես ով եմ որ դեմ լինեմ։ Ուղղակի Դավիթին լավ ճանաչելու ինձ թվում է չի ուզի։ Հա, լավ, աղջի, հա, հետո խոսանք։ Բարձր ստեկինով եք, ինչ կա։ Բարև Դավիթ ջան։ Հեչ, ինչ պետք է լինի։ Առավոտից հոլի պես ֆռում եմ ես տանում, մեջ գործ եմ անում։ Ինչի տիկինով եք։ Երեք համարյա ամբողջ օրը տանը չեք եղել, ինչ գործ եք անում։ Դե օֆիկի տանը Դավիթ ջան պետք է միշտ կատարյալ մաքրություն լինի, որ հանկարծ մի օր իմ ճնշումը բարձրացավ։ Ես վատացա, շտապօգնություն կանչեցիք, եկան, չեն ասի, ինչ խոզանոցած տեղ։ Դրա համար բայց աղջիկ եք, չէ՞ լույս աշխարհ բերել, պետքա որ օգնի ձեզ։ Ինչա չի օգնում Դիանը։ Բայ, ոչ չի օգնում։ Ինձ մաքրոսեր աղջիկ ունեմ ես Դավիթ ջան։ Լրիվ իմ դաստիարակությունն է։ Հա դե, իրականում ուրիշ բան է ուզում հարցնի, բայց Ինչ հարցրա Դավիթ ջան, հարցրա։ ձեր խոսակցությունն անկավ ականջս, անունս եք տալիս։ Ում հետ եք խոսում, ինչը չի ուզի ես։ Հա, այդ բանը դու ասա։ Ինչ ասա։ Բանը։ Հա, մեր վարդի թերներ հարևան, ասում է, տենաս Դավիթը չի ուզի իր տպագրությունները, այդ աշխատությունները մեր տպագրությունում տպի։ Հետ ուրիշ բան չկար Դավիթ ջան։ Զարմանալի է, բայց Ինչա՞ որ։ դե զարմանալի է, դրա մասին մենակ դուք գիտեք, բայց հիմա պարզվում է, որ իրանք էլ։ Դե Դավիթ ջան, փոքր քաղաք է, չգիտես ինֆորմացիան արագ տարածվում է։ Հեն էլ մեր թաղամասում։ Ու դրա հետ կապված է, չէ՞, երևի որ տեղեկատվության միջազգային ակադեմիայի նախաձեռնությամբ համաշխարհային օր ունենք։ Ոյ, լսի, փաստորեն մենք կարող ենք մեր տները թանկ գներով վաճառենք։ Չհասկացա տիկինոֆիկ։ Դե դու ես ասում մեր թաղամասի պատվին ինչ որ համաշխարհային օր կա։ Վայ տիկինոֆիկ, ամեն ինչ ուղիղ իմաստով եք դուք հասկանում։ Բա 1992 թվականի նոյեմբերի 26-ին տեղեկատվության միջազգային ակադեմիայի նախաձեռնությամբ անցկացվում է տեղեկատվության առաջին միջազգային համաժողովը։ Իսկ 1994 թվականից ամեն տարի այս օրը ակադեմիայի նախաձեռնությամբ նշվում է որպես տեղեկատվության համաշխարհային օր։ Հո, փաստորեն այդ ակադեմիայի թեթև ձեռքով է, հա, որ այս տեղեկատվությունը տենց կարևորություն ունի աշխարհում։ Տիկինոֆիկ, տեղեկատվությունը միշտ էլ մեծ կարևորություն է ունեցել աշխարհի։ Չնայած ինչի աշխարհի, յուրաքանչյուր մարդու համար։ Մի ընդունված այսպիսի խոսք կա, ասում է ով տիրապետում է ինֆորմացիային, նա տիրում է աշխարհին։ Նիա, իտո բա դες բան ասում որ։ Ասողները Ընդհանրապես տիկինոֆիկ, տեղեկատվությունը պետք է լինի հանրության համար հետաքրքիր, ինֆորմատիվ, թարմ, ըստ որոշ տեղեկատուներում առկա գնահատականների, մարդկությունը վերջին 30 տարիների ընթացքում ստեղծել է նույնքան տեղեկատվություն, որքան նախորդ 3000 ամյակների ընթացքում։ Ինչ ես ասում, Դավ ջան։ Ես չեմ ասում տիկինոֆիկ, տեղեկատուներն են ասում։ Իսկ ըստ քեզ, Դավ ջան, հիմա է հեշտ տեղեկատվություն ստանալը, թե այն ժամանակները։ Դե տիկինոֆիկ, այն ժամանակվա համար բան չեմ կարող ասեմ, բայց այն, որ այսօր ինֆորմացիան շատ արագ է տարածվում, թե գրավոր, թե բանավոր, թե ուրիշ կերպ, այդ փաստ է։ Շատ քիչ մարդկանց այսօր կհանդիպես, ովքեր չունեն ինտերնետի հասանելիություն, ու դե պարզ է, որ իրանք նաև որոշ չափով տեղեկացված են ինչ-որ մի բանի մասին, ու ամեն մեկը ըստ իր նախասիրությունների։ Այստեղ շատ կարևոր է, որ տեղեկատվությունը լինի հանրության համար արդիական, ճիշտ, լրիվ ու թարմ։ Չպետք է տարածվեն կեղծիքներ կամ բռնություններ։ Շատ կարևոր է կարողանալ լսել, հասկանալ, կիրառել ստացված տեղեկությունները, որովհետև ըստ հոգեբանների ստացված ինֆորմացիայից օգտվելու չկարողությունը, դրա որակի, քանակի ոչ ճիշտ վերահսկողությունը կարող է հանգեցնել այսպես կոչված տեղեկատվական սթրեսի, որն էլ իր հերթին կբերի շատ լուրջ առողջական խնդիրների։ Ոյ, Դավ ջան, իսկ ինչ կարևոր բան ես ասում։ Ես այսուհետ շատ ուշադիր կլինեմ տեղեկատվություն ստանալուց։ Միայն կդիմեմ հավաստի աղբյուրներին։ Հավատացեք, դրանից հետո շատ մեծ տարբերություն կզգաք տիկինոֆիկ։ Դե լավ, ես գնամ, լավ ձեզ։ Հաջող։
Դե ժողովուրդ ջան, անցանք գործի, բարի առավոտ եմ մաղթում եւ ասում եմ այսօր պատրաստում ենք թթվի տարբերակ։ Սիրելիներս, միացեք ինձ, որպեսզի միասին հասկանանք, թե այս բաղադրիչներով ինչ ենք անելու։ Եվս մեկ անգամ կրկնեմ, թե ինչ է մեզ պետք այս թթուն պատրաստելու համար։ Այստեղ ունեք 1 ամբողջական կաղամբ, բայց փոքրիկ իհարկե 300-320 գրամանոց կաղամբ է, բայց տեսեք բավականին ծավալով մեծ, այսինքն այս թթուն որ պատրաստենք բավականին շատ է այն ստացվելու։ Ունենք գազար, բազուկ, ունենք այստեղ 1 փոքրիկ բազուկ քերիչով անցկացված եւ կանաչիներից 1 ամբողջական կապ մաղադանոց, նեխուրի տերևները, այս ամբողջը միասին կտրատված է, այստեղ ունենք կծու պղպեղ եւ սխտոր։ Հիմա անցնենք գործի։ Ինչ է մեզ պետք։ Առաջին հերթին կացայի մեջ ավելացնում ենք կտրատած գազարը։ Եթե այն տարբերակում, որը մի քանի օր առաջ պատրաստեցինք, բաղադրիչները կտրատել էի մթերքները շատ մանր, այս պարագայում մի փոքր ավելի խոշոր եմ թողել, բայց ելի ոչ ամբողջական։ Ավելացնենք բազուկը, մյուս բազուկը, ինչու ենք այս մեկը քերիչով անցկացրել, սիրելիներս, որպեսզի այսպես հյութը եւ գույնը ապահովենք հենց այս բազուկով, որովհետեւ քերիչով անցկացված տարբերակը ավելի լավ է տարածում գույնը եւ այն վիտամինները բոլոր որ պարունակում է իր մեջ, այնպես որ գոնե 1 փոքրիկ բազուկ քերիչով կանցկացնենք։ Այստեղ ավելացնելու ենք սխտորը, կծու պղպեղը, կաղամբը եւ կանաչին կթողնենք ավելի ուշ, այսպես, այսինքն սա դնեմ այս կողմ, եւ անդրադառնանք համեմունքներին, ավելացնելու ենք աղ, ես խոշոր աղ ունեմ, կավելացնենք աղ, կավելացնենք համեմի սերմ եւ չամանի սերմ, սև չամանի սերմ, ռուսերենով այն կոչվում է չորնի տմին, եթե լսել են մարդիկ, ապա գիտեն ինչի մասին է խոսքը, այստեղ ավելացնում ենք եռացրած ջուր, մի փոքր եռացրած ջուր եւ իհարկե ավելացնում ենք 250 միլիգրամ քացախ։ Ինչու ենք մենք քացախով պատրաստում մեր թթուները, որպեսզի շատ արագ նաև կարողանանք վայելել։ Քացախով ավելի շատ արագ է թթվում։ Պրոցեսը ավելի արագ է։ Պրոցեսը արագ է լինում եւ եփվելու ընթացքն էլ օգնում է, որ այս ամենը ավելի շուտ հասունանա։ Իսկ քացախը մենք ուրեմն, քանի որ քացախ ենք օգտագործել, պետք է բալանսավորենք, որպեսզի այն վնասակար չլինի մեր օրգանիզմի համար, այնտեղ ավելացնում ենք սառնաշաքար։ Նաբատ, եթե ձեռք չեք կարող բերել նաբատ, չնայած խանութներում վաճառվում է, ապա շաքարավազ, պարզապես շաքարավազ ավելացրեք։ Դնում ենք կրակի վրա եւ այսպես ծածկենք կափարիչը եւ թողնենք։ Այս մնացած բաները հետո ենք ավելացնում։ Այո, մնացած բաղադրիչները կավելացնենք շատ ավելի ուշ, այսինքն 10 րոպե մեզ անհրաժեշտ է, որպեսզի այս բանջարեղենները եռան, եփվեն։ Հետո մի փոքր կհանգստանան եւ մենք կավելացնենք կաղամբը, կանաչին, նորից 10 րոպե կթողնենք եռա եւ մեր թթուն պատրաստ է։ Վաու։ Հրաշք։ Շատ արագ պատրաստվող։ Շատ, այո։ Եվ այս տեսականին այս թթուների շարքը շատ մեծ է, ես պարբերաբար կանրադառնամ, այո։ Մի օր այս տարբերակը, մի օր այն, դեռ սխտորի թթու եմ զբաղված։ Մենք անցել ենք ձմեռային ռեժիմի եւ պարբերաբար կներկայացնի Ադրինեն արդեն իր պահոցից այսպես հետարքիր թթվի տեսակներ, այս պայն կունենանք դաթար Ադրինե, հետո մինչեւ այդ ժամանակ կլինի եփվելու, հետո կվերադառնանք ու կհասկանանք ինչ եղավ։ Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ։ Դե սիրելիներս, տեսնենք թե ինչ է ստացվել
այս կաթսայում ինչ վիճակ է տիրում։ Եթե հիշում եք, այստեղ ավելացրեցինք գազար, բազուկ, 1 կտրատած բազուկ եւ 1 քերիչով անցկացված բազուկ, ավելացրեցինք սխտոր, ավելացրեցինք համեմունքներ, նաբաթի մասին չմոռանաք, անպայման ավելացրեք, եթե չկա, ապա փոխարինեք շաքարավազով։ Այստեղ ավելացրեցինք ջուր եւ քացախ։ Հիմա ժամանակն է ավելացնել այս կաղամբը, օգտագործելու ենք կարմիր կաղամբ։ Չափաբաժինը իմիջիայլոց բավականին մեծ է, սիրելիներս, շատ է, այնպես որ կարծում եմ երկար ժամանակ կարող եք այն ուրեմն սեղանների վրա ունենալ։ Իհարկե, եթե թթվի սիրահար եք, ես հավատացնում եմ շատ արագ կավարտվի այն։ Ահա, ավելացնում ենք նաև կանաչին, կանաչիներից օգտագործել ենք նեխուրի տերևներ եւ իհարկե մաղադանոս։ Այսպես։ Կփորձեմ խառնել զգուշությամբ, որպեսզի բոլոր համերը միախառնվեն, սակայն եփվելու ընթացքում բնականաբար ծավալը կփոքրանա եւ բոլոր համերը հաստատ իրար հետ կծանոթանան։ Վերջում իհարկե տեսքը դուք կտեսնեք, թե ինչպիսին է, ամբողջությամբ այն կարմիր շատ գեղեցիկ գույն է ստանալու եւ իհարկե կհասցնենք նաեւ վայելել։ Դե սիրելիներս, այսքան բան, կարծում եմ բարդ բան չկար, շատ հասանելի, շատ իմիջիայլոց մատչելի բաղադրիչներով ստանալու ենք շատ համեղ թթվի տարբերակ։ Ահա ծածկում եմ կաթսայի բերանը եւ թողնում ենք եւս 10 րոպե եփվի։ Հիմա խոսքս փոխանցեմ գործընկերներիս, իսկ դուք մնացեք մեզ հետ։ Այո, մենք վերադարձանք եւ համոզված ենք, որ շատ համեղ է լինելու, դե բնականաբար արդեն եթերի վերջում այդ ամենը կճաշակենք։ Հիմա գնանք իհարկե ֆուտբոլի աշխարհ, որտեղ իհարկե շատ հետաքրքիր են մեր, լոկալ ակումբները, որոնք արդեն նաեւ ներկայացնում են երիտասարդներին, որտեղ ֆուտբոլասեր երեխաները շատ են։ Հատկապես երբ վերադառնում են հաղթանակած, մրցանակային տեղ զբաղեցրած։ Այո, դա շատ կարևոր է։ Ասենք, որ այսօր մեր տաղավարում են Դավթաշեն ֆուտբոլային ակումբի ներկայացուցիչները Վարդան Առաքելյանը, Դավթաշեն ֆուտբոլային ակումբի հիմնադիր նախագահն, Արսեն Հակոբյանը, Դավթաշեն 2012 թիմի դարպասապահը, Տիգրան Հարությունյան, Դավթաշեն 2012 թիմի հարձակվողը։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Ոնց եք։ Լավ, շնորհակալություն։ Մենք տեսնում ենք մեր տաղավարում արդեն կան այստեղ մրցանակներ, դա նշանակում է, որ ակումբը արդեն ունի որոշակի հաջողություններ եւ իհարկե ունի մրցանակներ։ Մի քիչ խոսենք ակումբի հենց ծագման մասին, երբանից կա, ինչ փուլում է։ Ակումբը 2016 թվականից է գործում, բայց պաշտոնապես ինքը 2022-ին պետրեգիստրով գրանցված արդեն պաշտոնապես ակումբ է համարվում, Դավթաշեն ֆուտբոլային ակումբ, հասարակական կազմակերպություն, որով գտնվում է Դավթաշեն համայնքում, Դավթաշեն 4 թաղամասում հիմնականում։ Շատ են երեխաները, ովքեր գալիս են։ Շուրջ 400 երեխա են զբաղվում արդեն ֆուտբոլով, մեր մոտ մանկապատանեկան ֆուտբոլում արդեն 11 թմով ենք առաջացում խաղում, բավականին լուրջ արդեն արդյունքներ ունենք մենք։ Այդքան։ Ովքեր են մեր չեմպիոնները տաղավարում։ Արսենն է, մեր դարպասապանն է 12 թվերի, ու Տիգրանը մեր հարձակվողը, որը 3 խաղում 5 գոլ խփեց, բայց վնասվածքի պատճառով 3 խաղ բաց թողեց, բայց ճանաչվեց մրցաշարի լավագույն հարձակվող իր տված արդյունքներով։ Իսկ ինչ մրցաշար է։ Ռուսաստանում էր անապակ քաղաքում Russian Cup, որտեղ մասնակցում էին բավականին թմեր, 20 թիմ մասնակցում էին, մենք էլ մեր ուժերը փորձեցինք ու հաջողություններ ունեցանք շատ։ Բոլորը մեզանից համ գոհ էին, համ էլ շնորհակալություն էին հայտնում, թե երեխաների իրանց դրսևորումը դա մարզադաշտում, ասենք, դաշտից դուրս։ Մենք ունենք ռեպորտաժ հենց այդ խաղի հետ կապված, ես առաջարկում այս պահին դիտենք, խնդրեմ, հետո վերադառնանք շարունակենք զրույցը։
Меня зовут Арсен Акопян, я из Армении, я буду сражаться за команду. Сегодня мы выиграли 4-1, и это была очень важная игра, которой мы вышли из группы. Запомнилось мой сейв, голы Тиграна, который стал игроком матча. И желаю всем удачи и хорошей игры. Тренер самый лучший, лучшего тренера нету. Он расскажет нам все о футболе, поможет нам всем делам. Так, он лучший. Здравствуйте, меня зовут Антонян Даниэль. Я Армен Заргарян. Город Ереван. Я приехал из Армении, Ереван. Моя команда называется ФЦ Давташен. Моего тренера зовут Радик Саркисян. Он очень добрый, очень любопытный и очень хороший. Моего тренера зовут Инкес Саркисян. Он добрый и так не сильно не ругается. Он интересный, он хорошо нас тренирует. Мне слишком сильно понравилось, сколько много интриги было до начала и до конца. Мы боролись, чтобы выиграть этот турнир. И могу сказать, что Russian Cup очень хорошо подготовились. Когда я буду большим, я хочу пойти в Реал Мадрид, чтобы там я много голы забивал. Полететь в другую страну и поиграть в таком турнире, это, конечно, очень сложно. И для этого нужно много тренироваться. Мама, папа, привет! Как ваши дела? Привет, мама и папа. Я вас очень сильно люблю и я хочу вас скорее увидеть. У нас были команды из Армении, ну не то, что были, даже сейчас есть, да, давайте поаплодируем Армении. Спасибо вообще, что были с нами на волне футбола. Russian Cup и до новых встреч на наших полях. Всего хорошего. Շատ լավ տեսանյութ էր եւ ինձ հետաքրքիր է ամենատպավորիչը տղաներ, ինչն էր ձեզ համար այնտեղ։ Ինչն է տպավորվել, որ հիմա կուզեք առանձնացնել։ Վիճակի դեմ խաղը, որ անցանք ֆինալ, շատ կարևոր էր հատկապես իմ համար, որ պենալներով փրկեցի։ Խաղի վաղտել եմ շատ փրկել։ Ապրես։ Իսկ նման կարևոր մրցաշարերին եւ խաղերին հոկեբանորեն ինչպես եք պատրաստվում։ Շատ լավ, չենք լարվում։ Դա կարևոր է։ Բայց ստացվում է։ Հա։ Թե խաղից մի քիչ առաջ ամեն դեպքում լարվում։ Չենք լարվում։ Ճիշտ է ասում։ Ես ավելի լարված եմ, քան թե իրանք, բայց ամեն դեպքում მეტի խաղի ինչքան փորձ ձեռք են բերում, ինչքան շատ մրցաշարերի են մասնակցում, այդ լարվածությունը մեջներից դուրս է գալի, արդեն սովորական բան է դառնում, էլի իրանց համար։ Ինչքան ժամանակ ես բացակայելու խաղերից վնասվածքի պատճառով։ Մինչև նոր տարի։ Դե բան չմնաց, լավ։ Ընդամենը 1 ամիս։ Հետո նորից վերադառնալու ես։ Արդեն առաջնությունը մանկապատանեկան ավարտվեց, առաջին շրջանը, դրա համար նորմալ է, արդեն մինչև ապակինվի հետ գա, արդեն պատրաստ կլինի, հա, հանգիստ ապակինվի։ Իսկ ովքեր են այն հայտնի ֆուտբոլիստները, որոնք ձեզ համար այսպես առանձնահատուկ են եւ կուզեք ապագայում իրենց նմանվել։ Կուրտուա, Էմբապե։ Ահա։
Բոլորն ինձ համար անծանոթ են, բայց ամենակարևորը որ իրենք ճանաչում են։ Ինչ նախագծեր կան առջևում, տարին փակվում է, բայց նոր տարին պիտի սկսել նոր նախագծերով եւ իրականացնել։ Նոր նախագծեր ունենք, պատրաստում ենք երկրորդ մարզադաշտը կառուցենք, դե արդեն դիմել ենք ֆեդերացիային, որ դառնանք պաշտոնապես արդեն ֆեդերացիայի անդամ ու իմ կարծիքով ֆեդերացիայի նախագահան իր անձնակազմով կփորձի մեզ օգնել այդ նախագիծը իրագործելու համար, նոր մարզադաշտի իմ կարծիքով կսկսենք նոր տարուց հետո, նոր տարին ավարտվի, տոները ավարտվի, կսկսենք արդեն կառուցելը նոր մարզադաշտը, որտեղ որ ավելի տարածությունը մեծ է լինելու, ավելի լավ արդեն մարզումներ կազմակերպենք, ավելի արդյունավետ պարապմունքներ կլինի։ Մենք բոլոր այն սպորտաձևերում, որտեղ սոլիստ է հանդես գալիս, հաղթանակ ենք ունենում, բայց որտեղ որ թիմային աշխատանք էլ մի փոքր թերանում ենք, հա։ Ըստ ձեզ, այսօրվա սերունդը, որ այս մատաղ սերունդը, ինչպես ասում են, նստած է, իրենք թիմային մտածելակերպ ունեն, որպեսզի բերեն ֆուտբոլը դեպի այլ հաղթանակների։ Մեր մոտ մի քիչ մոտեցումը ուրիշ ձևի է, ուրեմն տեսեք, մենք որ ասում ենք ես, մենք այդ եսը ուզում ենք ավելի բարձրացնենք ես։ Անհատական սպորտում տեսեք հաջողություններ շատ ունենք, բայց չկա մենք, այդ մենք գաղափարը մենք մեջ ենք բերել ու փորձում ենք արդեն մենք գաղափարով առաջ լինենք ու եթե գաղափարը բոլորս նույն ձևի իրագործենք, մենք աշխատենք, կլինի արդեն թիմային աշխատանքում էլ բարձր մակարդակ, արդեն լավ հաջողություններ կլինի հավաքականի կազմում, կլինի թիմային կազմում արդեն։ Այսինքն մենք տեսնում եք իրանց։ Ես տեսնում եմ, որտեվ այդ մենքից արդեն տեսնում եմ այս հաջողությունները, հենց այդ մենքի գաղափարն է։ Փորձենք մենք գաղափարը բերենք առաջ ու արդեն կստացվի մեր մոտ ավելի լավ ֆուտբոլ։ Մենակ ֆուտբոլ չէ, բասկետբոլ, վոլեյբոլ, հանդբոլ, թիմային բոլոր խաղերում արդեն հաջողություններ կունենանք։ Դες նշեցիր, որ բավականաչափ թիմին փրկել ես խաղի ընթացքում եւ հետո էլ արդեն 11 մետրանոցներով կարողացել ես թիմին հաղթանակ պարգևել։ Ինձ հետաքրքիր է, երբ թիմը որևէ իրավիճակում վրիպում է եւ դու մնում ես մենակ հակառակորդ թիմի ֆուտբոլիստի կամ ֆուտբոլիստների հետ։ Ինչ ստրես է դա, ինչպես ես այդ իրավիճակը հաղթահարում։ Պիտի չլարվես այդ պահին, սպասես իր մյուս գործողությունը։ Որպես գուշակել ինչ կան, Չէ, պետք չի գուշակել, որտեվ 50-50 տարբերակը ավելի վտանգավոր է։ Ուղղակի կենտրոնացած սպասում ես։ Մյուս քայլը պետք է սպասես։ Եվ հարցակվողի դերում արդեն հեշտ է գոլ խփելը։ Այդքան էլ չէ։ Ինչն է օգնում, ինչպես ես կարողանում գրավել մրցակցի դարպասը։ Պետք է կենտրոնացած լինես, ուշադիր լինես ցանկացած գործողություն կատարելուց։ Դարպասապայի դիշնել պետք է գնահատես, հասկանաս ինքը քեզ մոտենում է, չի մոտենում, ոնց է կանգնած։ Դե մենք մաղթում ենք ձեզ հաջողություններ ու վստահ ենք, որ եթե սերունդը այսպես է մտածում, հա, թիմային հաղթանակ, թիմային մտածելակերպ, ապա մենք հաստատ կունենանք հաջողություններ նաև այս ասպարեզում, այնպես որ դուք եք հաղթանակները բերողը եւ բնականաբար այն բոլոր վարպետները, ովքեր մենք ունենք այսօր մեր ֆուտբոլային աշխարհում, այն նրանցից պիտի սովորել այբուբենը ու հետո արդեն ձեր քայլերով ու ձեր խաղով ապացուցել, որ մենք ուժեղ ենք նաև ֆուտբոլում։ Ուզում ենք ձեզ նվիրել բացիկներ, ընկերուհիներ ունեք։ Մենակ սպորտը։ Հաղթանակներից չի երևում, որ չունեն։ Հավատամ թե չէ։ Լավ, ուրեմն ես ուզում եմ ձեզ նվիրել բացիկներ, այ երբ որ արդեն ընկերուհիներ կունենաք, այս բացիկները նվիրեք իրենց, որովհետև բացիկների վրա գրված է սիրում եմ, ու այստեղ հայտնի երգերից են, հա, այս ինչ սիրուն ես անհավանական գեղեցկուհի եւ նունեսանը, մենակ ես ինձ պակասում սիրահարվել ու մնալ արթուն։ Սա ձեզ։ Սա ձեզ ենք ուզում նվիրել, ելի նույն շարքից Սիրում եմ, այնպես որ նվիրեք ձեզ համար սիրելի ու հրաշալի անձնավորությանը։ Շնորհակալություն շատ։ Մենք ձեզ նորանոր հաջողություններ ենք մաղթում։ Մերսի շատ։ Դե, հիմա կարճ դադար, հետո վերադառնանք ու շարունակենք։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը։ Այո, հետևեք ձեր առողջությանը եւ հետևեք բժիշկների խորհուրդներին։ Այս պահին առողջապահական էջն է մեր եթերում, դիտենք հետո վերադառնանք։
Պապիլոմաները առաջանում են տարբեր տարիքային մարդկանց մոտ, կարող են լինել եւ մեծահասակների, եւ միջին տարիքի մարդկանց մոտ, կարող են լինել նաեւ փոքր հասակում երեխաների մոտ։ Կարող են տարածվել պապիլոմաները, ունեն շատ մեծ տարածման հնարավորություն։ Պապիլոմաները դրանք պապիլոմավիրուսի առաջացման հետևանքով է լինում եւ վարակումը լինում է շատ արագ։ Այսինքն 1 կամ 2 պապիլոմայի դեպքում մենք կարող ենք վարակել մեր օրգանիզմին եւ ունենանք մի քանիսը։ Պապիլոմաները հիմնականում առաջանում են պարանոցի հատվածում, շատ տեղակայումը լինում է այդ հատվածում, որը մեր կրած շղթաներից կամ տարբեր տեսակի մեր օգտագործած այդ պարագաներից կարող են շատանալ, այսինքն ինքնավարակում գնալ, վզի վրա պտտվելով առաջացնել շատերին եւ մենք ունենանք մեծ պապիլոմաներ, որոնք կարող են կախված լինել ոտիկի վրա կամ կպած լինել մաշկին։ Պապիլոմաները կարող են լինել շատ կախված ոտիկի վրա, կարող են լինել փոքր վիճակում եւ կարող են լինել մաշկի մակերեսին ավելի հավասար եւ ունենան տարբեր գույներ։ Սկզբում լինում են սպիտակ, մարմնագույն, այնուհետեւ նրանք կարող են արևի ճառագայթներից կամ այլ հետևանքներից փոխել իրենց գույնը եւ դառնալ մինչեւ շագանակագույն տեսքի։ Շատերը մտածում են, որ դրանք կարող են լինել այլ գոյացություններ, բայց կարող եմ հանգստացնել հաճախորդներին եւ ասել, որ ոչ, պապիլոմաները դրանք բարորակ նորագոյացություններ են եւ հեռացումից հետո ոչ մի անհարմարություն, ոչ մի խնդիրներ չեն առաջացնում։ Ինչ ենք անում։ Եթե մենք ունենք շատ պապիլոմաներ, ապա այդ ժամանակ նշանակում է հակավիրուսային բուժում, այսինքն հակավիրուսային բուժման միջոցով մենք կարողանում ենք պապիլոմավիրուսի այդ քանակությունը մեր օրգանիզմում մի քիչ քչացնել եւ այնուհետեւ կատարել հեռացում, որից հետո մենք կունենանք արդեն աճի կանգ, այսինքն մենք ակտիվ չենք թողնի, որ պապիլոմաները առաջանան։ Հեռացնելուց հետո անմիջապես մենք ունենում ենք զրոյական վիճակ, այսինքն մենք այլևս չենք տեսնում պապիլոմաներին, անմիջապես իրենք անցնում են եւ 1-2 օր հետո արդեն ունենում ենք շատ բաց եւ մաքուր պարանոց կամ այն հատվածները, որտեղ մենք ունենք։ Նշեմ, որ չունենք տարիքային սահմանափակում, մեր ապարատը, որով որ աշխատելու ենք, աշխատում է բոլոր տարիքային մարդկանց մոտ եւ որ ամենակարևորն է, մենք չենք ունենում սպիական որևիցե փոփոխություն, այսինքն մենք ունենում ենք մաքուր մակերես։ Հիմա ես աշխատելու եմ այս պապիլոմաների հետ, տեսնելու ենք, որ պապիլոմաները 1 կամ 2 վայրկյանում ամբողջովին անցնում են։ Հեռացումից անմիջապես հետո արդեն տեսնում ենք, որ մենք այլևս պապիլոմաներ չունենք եւ որ ամենակարևորն է, շատ հաճախորդներ հարց են տալիս, արևի ճառագայթներից վախել կարելի է թե չէ, այսինքն հեռացումից հետո նշեմ, որ մակերեսը լինում է շատ փոքրիկ մակերես եւ մենք այդ տեղում արևի ճառագայթներից որևիցե խնդիր չենք ունենալու, այնպես որ կարող եք հեռացնել եւ անմիջապես անցնել ձեր գործերին։ Նշեմ շատ կարեւոր պայման, որ արևի ճառագայթներից, եթե հեռացում չենք կատարում, հանգստանալուց այդ ծովափնյա հանգստից հետո մենք ունենում ենք ավելի շատ պապիլոմաներ, որովհետեւ արևի ճառագայթները մաշկային իմունիտետի անկման հետևանքով առաջացնում են ավելի շատ պապիլոմաներ։ Նշեմ, որ արևի ճառագայթներից պետք չի խուսափել, հա, եթե ունենք պապիլոմաներ, եթե ուզում եք առանց պապիլոմաների անցկացնել ձեր հանգիստը, կարող եք գալ, կատարենք հեռացում 10-15 օր առաջ, այնուհետեւ մեկնել ձեր հանգստին, որից հետո գալ եւ անցնել ձեր սովորական կյանքին։ Սակայն երբ որ մենք չենք կատարում հեռացում, ապա այդ ժամանակ տեսնում ենք, որ արևի ճառագայթները տեղային իմունիտետի անկում են առաջացնում մաշկի վրա եւ ունենում ենք ավելի շատ պապիլոմաներ, քան ունեցել ենք մինչ այդ։ Շարունակում ենք մեր եթերը եւ ես սիրով ուզում եմ տեղեկացնել, որ հայ մեծանուն նկարիչ արձանագործ Երվանդ Քոչարի 125-ամյակի շրջանակում Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության նախաձեռնությամբ Թբիլիսիի Պուշկին փողոցի 13 հասցեում, որտեղ 1899-ից 1922 թվականներին ապրել է Քոչարը, բացվել է հուշատախտակ։ Այն բացվել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության, Թբիլիսիի քաղաքային իշխանությունների, Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանության աջակցությամբ։ Եվ այս առիթով մեր տաղավարում է Երվանդ Քոչարի թանգարանի տնօրեն Կարինե Քոչարը։ Բարի առավոտ։ Ոնց եք։ Շատ լավ։ Մի քիչ մեզ պատմեք, ինչպես եղավ, որ այս հուշատախտակը բացվեց այնտեղ Թբիլիսիում եւ իհարկե իշխանությունները այդ ամեն ինչը այսպես շատ գեղեցիկ ներկայացրեցին այնտեղի։ Գիտեք, իրականում այս ձեռնարկը տրամաբանական շարունակություն էր այն շատ գեղեցիկ, շարժան եւ տպավորիչ իրադարձությունների, որ տեղի ունեցան անցյալ տարի, երբ նշվում էր Քոչարի ծննդյան 125-րդ հոբելյանը,
եւ իրականացան մի շարք հրաշալի միջոցառումներ։ Թանգարանը նաև առաջարկեց Աթոբելյանական հանձնաժողովի նիստին երկու առաջարկ, ոչ միայն այդ առաջարկների բազում առաջարկների շարքում, նաև երկուսը հուշատախտակների վերաբերյալ ցանկություն ունեինք մեկը փակցնել Փարիզ քաղաքում, մյուսը տեղադրել Թիֆլիսում, Քոչարի ծննդավայրում։ Եվ դա արժանացավ այդ հանձնաժողովի նախագահի հավանությանը, բոլոր անդամների հավանությանը եւ հանրական տրվեց արտաքին գործերի նախարարությանը զբաղվել այս հարցով։ Ամբողջ տարվա ընթացքում մենք տրամադրեցինք տարբեր փաստաթղթեր եւ վկայություններ ապացուցելու եւ հիմնավորելու համար Քոչարի այնտեղ գոյությունը, ապրելը եւ այլ փաստեր եւ քաղաքային իշխանությունները Թիֆլիսի հանձնարան իրականացնել այս ձեռնարկը ամբողջովին իրենց կողմից է իրականացվել պատրաստումը այս հուշատախտակի եւ բոլորովին վերջերս մենք ստացանք զանգ, որով հրավիրում էին Թիֆլիս մասնակցելու այս արարողությանը։ Ինչը մեզ եւ բոլոր ներկաներին, ովքեր այնտեղ էին եւ մեր հարազատներին անչափ այսպես բերկրանքի եւ ոգևորության եւ պարտության անասելի զգացողություններ առաջացրել։ Եվ ինչ ասեմ, Քոչարը ես հաճախ եմ դա կրկնում, ասել եմ մի անգամ 1975 թվականին, երբ տեղադրվում էր իր Վարդան Մամիկոնյանի արձանը, ինքը արդեն բավականին ծեր էր, մեծ էր եւ արտասանել այդ բացման ժամանակ ընդամենը մեկ նախադասություն։ Ասել է, որ գիտեք, Պիկասոն ասում էր, ես վախենում եմ ժամանակից, բայց իմ հույսը ժամանակի վրա է։ Սրանք դարձել են իրականում կարծես մարգարեական խոսքեր եւ այժմ քայլ առ քայլ կարծես թե գալիս մոտենում է այդ ժամանակը եւ մենք մեր խորին շնորհակալությունն ենք հայտնում բոլոր նրանց, ում շնորհիվ մոտենում է այդ ժամանակը։ Այս դեպքում դրանք դարձավ եւ մեր մշակույթի նախարարությունը եւ արտաքին գործերի նախարարությունը եւ Թիֆլիսում Վրաստանում Հայաստանի դեսպանատունը եւ մեր դեսպանի անասելի եւ հետեւողական ջանքերի շնորհիվ սա իրականում իրականացավ դա անտադիր պարտադիր աշխատանք է պահանջում նման ձեռնարկները եւ իհարկե Թիֆլիսի քաղաքային իշխանություններին, ովքեր եւս արժևորեցին Քոչարի ավանդը իրենց մշակույթում եւ իրականացավ այս հուշատախտակի տեղադրումը, որը կարծում եմ յուրահատուկ մի շունչ նոր պետք է հաղորդի Թիֆլիս քաղաքին, Թիֆլիս քաղաքի հյուրերին եւ մեր հայրենակիցներին, ովքեր կայցելեն Պուշկինի տասիրիկ հասցեն։ Իսկ ինչպես անցավ բացման օրը, մի քիչ ավելի մանրամասն, ինչպիսին էր մթնոլորտը։ Իրականում կային ուրեմն իրենց քաղաքային իշխանության ներկայացուցիչները, մի քանի պատգամավորներ, Քոչարի հարազատներն էին հրավիրված եւ բոլոր նրանք, ում մենք կարողացել էինք մեզ հետ տանել, մասնակցելու այս արարողությանը, իհարկե ներկա էր մշակույթի նախարարության ներկայացուցիչը փոխնախարար պարոն Ալֆրեդ Քոչարյանը, դեսպանը Վրաստանում Հայաստանի պարոն Աշոտ Սմբատյանը եւ տարբեր այլ մեդիա ներկայացուցիչներ նույնպես կային, մենք նույնպես նկարահանել ենք եւ շուտով թանգարանը իր կողմից ցույց տա այդ տեսահոլովակը, ինչպես անցավ ամբողջ այդ արարողությունը, ու տեսնում եք շատ տպավորիչ եւ հուզիչ է եղել եւ ասում եմ հպարտության եւ արժևորման շատ արժանավայել այսպեսի արարողություններ։ Ճիշտ է, Թիֆլիսը շատ մոտ է մեզ եւ շատ հաճախ ենք, հա, մենք այսպես գնում Թիֆլիս եւ ամեն անգամ երբ որ հայտնվում ենք այնտեղ, ինչքան էլ գիտենք, որ եւ տեսել ենք արդեն, բայց միևնույն նորից գնում ենք Հովհաննես Թումանյանի տուն թանգարան, Սայաթ-Նովայի արձանը, հուշաքարը եւ այլ, այսինքն այնտեղ որտեղ հայկական շունչը կա, մենք պարտադիր անցնում ենք եւ այսպես հպարտությամբ նայում ենք, մի հատ էլ լավ նկարվում ենք, չգիտեմ քանի երրորդ նկարը ու նորից հրապարակում ենք։ Այսուհետ նաեւ արդեն Երվանդ Քոչարի հուշատախտակն է այնտեղ մեզ համար հարազատ։ Պուշկին հասցեն ասացիք, բայց շատերին երևի վիզուալ փորձենք բացատրել, երբ որ գլխավոր փողոցից գալիս ենք Ազատության հրապարակ, պատտվում ենք արձանի շուրջը, ընդունում ենք Պուշկինի փողոց հասցեն եւ Պուշկին 13 հասցեում է գտնվում, շատ հեշտ է գտնել, այո, իրենց այդ քաղաքապետարանին մոտիկ, Սակրեբուլային, որը նույնպես այդ արձանի հետևում է գտնվում, Պուշկին 13, ուղղակի ասում են հենց փողոցի վրա, ոչ մի նեղ փողոցներով պետք չէ անցնել, հենց բանուկ փողոցի վրա։ Երևում է։ Եվ ասում եմ, սա եւս մի իրականում մշակութային երկխոսության ժեստ հանդիսացավ մեր երկրների միջև Հայաստանի, Վրաստանի, եղավ այդպես ոգեկոչման ակտ մեծ ավանգարդի մեծ արվեստագետներից մեկին եւ առավել ընդգծեց այս վայրի պատմական նշանակությունը
եւ էլի մի հանգույց եղավ, որ մեր հյուրերը, քաղաքի հյուրերը Թիֆլիսի եւ մեր հայրենակիցները կայցելեն եւ մենք սպասում ենք լուսանկարների Տանգարանի էջում գրհապարակենք, ովքեր որ մեզ կուղարկեն իրենց լուսանկարները։ Նաեւ այդպես։ Մենք ցած առաջին անգամ չի որ հյուրընկալում ենք եւ յուրաքանչյուր անգամ գալիս եք այսպես հրաշալի իրադարձությամբ ու շատ ակտիվ գործունեություն եք ծավալում, քանի որ 1 ամիս է մնացել ընդամենը որ տարին ամփոփենք։ Ինչպիսին էր տարին ձեզ համար եւ դեռ առաջիկա 1 ամսում կան էլի մեծ անելիքներ։ Տարին իրականում սա երրորդ շատ յուրահատուկ միջոցառումներ, որ իրականացվեց։ Առաջինը կարող եմ նշել փետրվար ամսին 2025 թվականի Փարիզում բացվեց մի ցուցահանդես, որը ահռելի նշանակություն ունի եւ Թանգարանի կյանքում եւ արվեստագետի կեսագրական ուրեմն շտեմարանը հարստացնելու առումով եւ ընդհանրապես մեր պետության համար նույնպես, քանի որ եւս մեկ անգամ արժևորվեց եւ վերհիշվեց Քոչարի անունը, ընդհանրապես մեր բոլոր միջոցառումներն են անցնում այդ խորագրի ներքո, որ վերադարձնենք Քոչարին աշխարհին, քանի որ շատ անելիք կա եւ երբեք չպետք է դա ընդհատվի։ Բավականամի պահ դա ընդհատվի, պետք է ընդհատ սկզբնակետից սկսես եւ այդ ցուցահանդեսը բացվել էր ֆրանսիացի մի ցուցասրահի տնօրենի կողմից, Մինոտավր գալերեի տնօրենի եւ այդ գալերեում առաջին անգամ ցուցադրվեցին Քոչարի 1929-31 թվականներին ստեղծած տարածական նկարները, որոնք մենք տեսնում էինք առաջին անգամ։ Դրանք այդ մարդը հավաքել էր տարբեր կոլեկցիոներների մոտից եւ ներկայացրեց, եւ մենք ունեցել ենք տեղյակ էինք դրանց գոյության մասին, ոմանց ընդհանրապես չէինք տեսել, բայց ընդհանրապես մեծամասնությանը տեղյակ էինք սև սպիտակ լուսանկարներով միայն։ Եվ առաջին անգամ մենք կարողացանք դրանք տեսնել, դրանք տպագրվեցին այդ ցուցահանդեսի կատալոգում։ Կատալոգում տեղ գտավ նաև Քոչարի եւ նրա շատ նշանավոր մեծենատի նամակագրությունը, ծանոթագրությունը այդ նամակագրության եւ այս իրադարձությունը նույնիսկ կրկնում բոլոր առումներով շատ նշանակալի է մեր իրականության համար եւ պետության համար եւ Քոչարի համար եւ Թանգարանի համար եւ նաեւ Փարիզի համար, Ֆրանսիայի համար։ Հաջորդ իրադարձությունը դա Սորբոնի համալսարանում իմ ելույթներ, որ կարողացան կազմակերպել։ Որի առաքվում ես եղել։ Այո, անչափ նորից սպարտեմ։ Մի շարք այլ ընթացքային միջոցառումների, որոնց չեմ անդրադառնամ, մեր Facebook-յան էջը դրանք շատ լավ ներկայացնում է եւ երրորդ այս միջոցառումն էր։ Հաջորդը սպասվում է դեկտեմբերի 3-ին։ Քանի որ մենք Ֆենիքս գրախանութի հետ միասին հայտարարել ենք մրցույթ Սասունցի Դավթին նվիրված եւ սպասում ենք բոլոր ցանկացողների ստեղծագործությունները, որոնք կարող են ներկայացվել մինչեւ նոյեմբերի 30-ը Ֆենիքս խանութի մասնաճյուղեր Վաղարշյան փողոցի եւ Իսահակյան փողոցի, իսկ դեկտեմբերի 3-ին լավագույն 30-ը կցուցադրվեն Թանգարանում, մոտ 1 շաբաթ ցուցադրություն կլինի եւ մենք նաեւ նրանց որպես նվեր ուրեմն առաջարկելու ենք Սասունցի Դավիթ նորատիպ ցուցադրություն, որ իրենք կվայելեն մասնակիցները եւ նաեւ մրցանակաբաշխություն տեղի կունենա։ Սա շատ այսպես յուրահատուկ մի ձեռնարկ էր, որը կարծում եմ հետագայում շարունակվի։ Դե մենք ձեզ մաղթում ենք հաջողություններ, որովհետև գիտեմ այն ինչ ծրագրում եք միանգամից իրականացնում եք եւ մենք սիրով այդ ամենը նաեւ կլուսաբանենք մեր եթերում, այնպես որ հաջողություններ մաղթենք եւ այսուհետ գտնվելով Թիֆլիսում չմոռանաք նաեւ լուսանկարվել Երվանդ Քոչարի հուշատախտակի մոտ հրապարակել եւ նշել Թանգարանի էջ, իսկ Թանգարանը խոստանում է ձեր լուսանկարները տեղադրել նաեւ հենց իրենց էջում եւս մեկ անգամ ընդգծելով մեր կարևոր դերը համաշխարհային արվեստի մեջ եւ բնականաբար ձեռքբերումների։ Ուզում եմ Թանգարանին եւ ձեզ նվիրել արևոք բացիկ շնորհավոր ամանոր, քանի որ մի ամսից արդեն նոր տարի է, այստեղ ամբողջությամբ ազատ է եւ ձեր բարեմաղթանքները կարող եք գրել եւ կարծում եմ, որ սա հաճելի նվեր եւ էմոցիոնալ զգացմունքային մեծ դաշտ կլինի ձեր ընկերների եւ հյուրերի համար։ Շնորհակալ ենք ձեզ։ Մենք էլ սպասում ենք ձեզ Թանգարանում, որտեղ հաստատ նոր բացահայտումներ կունենաք։ Սիրով, շնորհակալ ենք։ Դե հիմա կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կամփոփենք այսօրվա առավոտը։ Դե ինչ սիրելիներս, ահա պատրաստեցինք այսօր շատ հետաքրքիր թթու։ Շատ պարզ, հասարակ եւ մատչելի բաղադրիչներով ստացանք այսպիսի հետաքրքիր բան։ Արդեն կսարճի եւ մենք կճաշակենք որևիցե կերակուրի կողքին, իսկ մնացածը արդեն կպահածոացնենք։ Եվ ձմեռվա ընթացքում կարծում եմ շատ լավ կլինի այսպես հերթ
խորհրդականությամբ տարատեսակ թթուներ հանել եւ օգտագործել օրվա ընթացքում։ Սիրելիներս, լավ եղեք, պատրաստեք համեղություններ եւ վայելեք ընտանիքի անդամների հետ միասին։ Եղեք առողջ եւ փորձեք ձեր տրամադրությունը միշտ բարձր պահել, անկախ ամեն ինչից։ Սիրելիներս, ես ձեզ շատ եմ սիրում։ Լավ մնացեք, կհանդիպենք։ Շնորհակալություն Ադրինեին, այո, այս թթուն համեղ համադրություն այն բոլոր ուտեստների, որը կպատրաստենք այս եթերների ընթացքում եւ կուտենք եւ չենք մոռանա ամենակարևորին ասին, իհարկե ռոզե փրփրուն գինին, բրիզը, որը ներկայացնում է Իջևանի գինու գործարանը։ Իդեպ բրիզը հաճելի համադրություն է նաեւ ձեր երեկոների։ Այո, եւ եթե ունեք հատուկ առիթներ, ապա այն վստահեք բյուրի ֆաբրիկի պրոֆեսիոնալներին, որովհետեւ իրենք իդեալական դիմահարդարման եւ վարսահարդարման միջոցով կփոխանցեն դրական էմոցիաներ։ Իսկ Master Right Barber Shop-ը պատրաստ է բոլոր տղամարդկանց դարձնել իրենց երազած արագ գեղեցիկը։ Այցելեք այնտեղ, կարգի բերեք ձեր սանրվածքը, մորուքը եւ հատուկ խնամք հենց այս ամենին։ Այս ամենը ձեզ կներկայացնեն պրոֆեսիոնալ բարբերները։ Իսկ ոչային եւ տարբերվող կլինեք Դաֆնի խանութ-սրահի հետ միասին, այս շատ էսթետ խանութ-սրահն ունի 2 հասցե՝ Թումանյան 5 եւ Պուշկին 33։ Այցելեք եւ գտեք ձեր նոր լուքերը հենց Դաֆնիում։ Արև բացիկները շատ հաճելի անակնկալ են յուրաքանչյուրի համար նվերի հետ միասին ձեր էմոցիաներն ու բարեմաղթանքները նվիրեք։ Առջևում ամանորն է եւ արկա է արդեն ամանորյա մեծ տեսականի։ Դե ինչ, շնորհակալություն ձեզ ելի հեռուստադիտողներ այսօրվա առավոտը կրկին մեզ հետ սկսելու համար։ Մենք մաղթում ենք օրվա լավ շարունակություն եւ սպասում ձեզ վաղը նույն ժամին նույն տեղում։ Եվ վերջում չենք մոռանում, որ այս ամենը պատրաստված էր սիրով։